2004 թիվն էր, Լոս Անջելեսի ժամանակով, նոյեմբերի 1-ը, մեր առավոտյան ժամը 4-ի կողմերը։ Եվ ահա ստացա այդ զանգը Հայաստանից, ին մյուս քույրն զանգ տալիս հիվանդանոցից, որտեղ իզնից ավագ քույրը Զոյան, որ իզնից 2 տարով էր մեծ, և մենք միասին ենք մեծացել, ես կարող եմ ասել, մի անկողնու մեջ ենք քնում, մարդ, որը աշխարհում ինձ ամենամոտն էր, ում մասին ես գիտեի ամեն ինչ, և ով իմ մասին գիտեր ամեն ինչ, և մենք հազարավոր կապերով կապված էինք իրար հետ։ Ահա այդ առավոտյան ես ստացա լուրը, որ Զոյան հիվանդանոցում մահացավ։ Ես չեմ հասկանում, ինչ կատարվեց ինձ հետ։ Հավատքի մեջ արդեն ամրացած էի, բայց ահա ես հիշում եմ, որ անկախ ինձնից իմ հոգուց այնպիսի մի գազանային ոռնոց դուրս եկավ, որ մի 10 րոպե հետո մեր ամբողջ հարևանությունը շրջապատեց իմ դուռը, տեսնելու համար, թե ինչ է պատահել։ Եվ դա փաստորեն մի սարսափելի վիշտ էր, որ ես չկարողացա հաղթահարել մոտ 1 տարի։ Զոյան գնաց հանկարծակի, Զոյան ուներ աղիքների քաղցկեղ, որ ընդհանրապես շատ արագ զարգացող հիվանդություն է, և ինք համարը չտարապեցի։ Ես այնքան վստահ էի, որ աստծո հրաշքը պիտի տեսնեմ, որովհետև չէի հասկանում, ինչու պետք է Զորան գնա այս աշխարհից այդքան շուտ, 52 տարեկան էր։ Ինչու եմ ես սա ասում, այդ ում տանը չկա այսպիսի պիշտ։ Եվ երբ որ ես մարդկանց ասում էի, և մարդիկ ասում, իրենք չէին անգամ ինձ ճանաչում, ես այդ ժամանակ համալսարանում Կալիֆոռնիայի դասեր ունեի, և գնում էի այնտեղ, և իմ դասախոսներն ինձ ասում էին, ինչ է պատահել, դու շատ վատ վիճակում ես, խնդրում եմ գնա տուն, բուժվիր։ Եվ երբ որ ինձ հարցնում են, ես ասում էի, վշտի մեջ եմ, քույրս մահացավ 52 տարեկան, և ես զգում էի, որ բոլորը զարմացած նայում են ինձ։ Ավելի վաղ տարիքում են մարդիկ մեռնում, դա իրենց համար պատճառ չէր, որ ես այդպիսի ինքնամոռաց ինչ-որ մի վիճակի մեջ լինեի։ Հիմա ես ինչու եմ այսօր ուզում խոսել Զոյայի մասին, որովհետև Զոյան դա մարդկային այն տիպն էր, որին միշտ Աստված սիրահարված է լինում, և հա Աստված ունի այսպիսիների համար իր ծրագիրը, և մարդու նմանների կամքից կախված չէ իրենց փրկությունը, նրանք կոչվում են զոհ հոգիներ։ Ձերներս, աստվածաբանության մեջ սա դարձել է կատեգորիա, victim souls, զոհ հոգիներ։ Հետո իհարկե ես հայտնություն ստացա Աստծուց, որ Զոյան երկնքում է, բայց ինչպես տեսնում եք, դարձյալ ես չեմ կարողանում պահել իմ էմոցիաները, ինչու, որտեղ բաշկից առաջ է նրա երկրային կյանքի բոլոր տառապանքի օրերը, ոչ մի կերպ չեմ կարողանում մոռանալ։ Կան մարդիկ, որ ապրում են այս կյանքում, և ինձ նմանները չեն, մեծամիտ ամբարտավան ամբիցիաներով, ես եկա հավատքի այն ժամանակ, երբ որ իմ ամբիցիաները իրենք ոչնչացնում էին, բայց Զոյան,
Ոչ միայն ամբիցիաներն էր զոհում, իրեությունը, իր ամբողջ եսի գոյությունը, իր մարդ գոյությունը մշտապես գտնում էր հալածանքի, ատելության և մերժվածության մեջ, և նա դա չէր զգում։ Դա է այս հոգիների մեծությունը, դա երբեք ինքը չի զգացել։ Ահա ամուսնացավ մի մարդու հետ, որի որպես հոգևոր մարդ տեսնելով այդ մարդու թուլությունները, ես կարող եմ հասկանալ, որ այդ ընտանիքը իրենց ընտանիքը, մեծ պրոբլեմներ ունեցող ընտանիք էր, ընտանիքից եկող, բիրտ, անզգամ, այ բոլոր մեր հեթանոս աթեիստ ընտանիքները ի դեպ այդպես էին, բայց սրանք առանձնահատուկ էին։ Ահա այդ փոքրիկ աղջիկը 20 տարեկան ամուսնացավ այդ կույսը, որի պատկերացումների մեջ էլ անգամ չկար, թե ինչ է իրենից ներկայացնում տղամարդը։ Ներիր Գագիկ, ես ծնկաչոք ներեղություն եմ խնդրում, բայց պետք է ասեմ, ինչու եմ սա ասում։ Ես ասում եմ ոչ թե քեզ վիրավորելու համար, ոչ, գիտես ինչքան եմ ես քեզ սիրում, բայց ես ուզում եմ սա ասել, որպեսզի ամբողջանա իմ իկոնային, սրբապատկերային քրոջ կերպարը, և ես իր կերպարի մասին գրել եմ իմ անգլերենի գրքի մեջ, One Day Journey մեջ, և իրեն հատկացրել է մի առանձին գլուխ, և այդ գլուխը այնքան տպավորիչ էր մարդկանց, որ աշխարհի շատ ծայրերից ինձ հետ կապվեցին, միայն հարցնելու համար, Զոյայից ավելի շատ։ Եվ անգամ իմ այդ ընթերցողներից մեկը Լոնդոնից այցելեց Լոս Անջելես ինձ հանդիպելու։ Այսինքն թե այդ պայծառ հիշատակը այդ կնոջ շատ մարդկանց սիրտ է հուզել, բայց ահա այս իդեպ Զոյան ֆրանսերենի մասնագետ էր, և նա ինչպես թե այդ սովետական իրականության մեջ չկար, ինքը շատ քարիզմատիկ էր, ինքը շատ ոչ թե ռոմանտիկ, ոչ, իր ազնվության մեջ ապրող, իր ազնվությունից սնվող, և ամբողջ աշխարհը ընդունում էր, թե այդպես է, բայց այդպես չէ։ Նա ամուսնացավ այդ շատ ցածր կեղտոտ ընտանիքի մեջ մտնելով, և ահա ես որպես հարսնակույր այնտեղ էի, երբ որ առավոտյան սարսափահար հարսանիքի գիշերվա նախորդ հաջորդող օրը, սարսափահար եկավ անկավ իմ գիրկը, ուրիշ սենյակի մեջ ես պարված է, և ասավ, ես սուր եմ անգել, քուր, ասում եմ, ինչ է պատահել, ասում այդ տղան, ասում վեր կացավ կանգնես լրիվ տկլոր, և ես շատ վախեցա, հետո ինքը նայեց ինձ ու ասեց, ես քեզ հիմա պիտի քունեմ։ Ես չհասկացա, ինչ է կատարվում, ես իրեն ասեցի, Զոյ, ամեն ինչ հավաքի, արի հետ գնանք, բայց ինքը անկան շփոթված էր, սպասի ասաց տեսնենք ինչ է սրա վերջը լինելու, ասի սրա վերջը արդեն վերջն է, այդպեսի բան հնարավոր չէ։ Իդեպ ես ձեզ ասեմ, որ մենք 4 քույր էինք, և իմ հայրը, կարող եմ ասել, բացարձակ ազնվական մարդ էր, և մենք երբեք չենք լսել կեղտոտ բառեր մեր ընտանիքում, նա ընդունակ չէր հայհոյելու, մեր շրջապատում մենք չենք լսել դա։ Իմ հայրը բնիկ ծնունդով տավուշեցի էր, ես ձեզ ասեմ, որ այդ կողմի տղամարդիկ երբեք չեն հայհոյում։ Եվ ահա ինչ պատահեց, հրաժարվեց ինքը գալ ինձ հետ, և մնաց այդ տան մեջ, և այդ տունը իր համար սպանդանոց էր, ահա ինքը հղիացել էր, և 8 ամսական հղի ժամանակ իր կիսուրը նրան ստիպեց լվացքանել կռացած վաննայի մեջ, այն դեպքում, երբ որ ամեն մի տան մեջ կար լվացքի մեքենա,
Բայց նա պահանջել էր Զոյայից, որ ձեռքով լվանա ամեն ինչը։ Եվ ահա երեխան խեղդվեց։ Երեխան խեղդվեց, մենք մեծ վշտի մեջ էինք հիվանդանոցում, արհեստական վիժում արեցին, տղա էր։ Եվ Զոյան նայեց, ասեց, նրա անունը Վարդանիկ էր, Վարդան էր նրա անունը։ Ես նորից, ճիշտ հակառակ իր կերպար լինելով, ստիպում է իրեն հեռանալ այդ ընտանիքից։ Լսի, ասում է, դեռ հավատքի մեջ իհարկե ես չկայի, երիտասարդ իրենից փոքր, 17-18 տարեկան աղջիկ է այն ժամանակ, բայց այնքան մեծ ցասումով է լցվում այս տեսակի պիղծ ընտանիքի նկատմամբ, և ահա ինձ հաջողվեց, նա ինձ բավականին լսում էր։ Ահա ի վերջո հավաքեց իր ճամպրոկները այդ սպանությունից հետո։ Եվ եկավ մեր տուն, հայրական մեր տունը։ Վերադարձանք մեր հին կյանքին, կատակ, երաժշտություն, հրաշալի ֆիլմեր, Շեքսպիրի Համլետ էինք կարդում, և ինքը բնածին դերասանուհի էր, և մանավանդ շատ սիրում էր կրկնօրինակել մեր շրջապատի մարդկանց, հատուկ տաղանդ ուներ կրկնօրինակելու մեր հարևաններին, բարեկամներին, և նորից խինդն ու ուրախություն մտավ մեր տուն, և ես այնքան երջանիկ էի, որ ահա իմ մանկության ընկերուհին և քույրը նորից մեր տանն է, և իրեն ասում է մոռացիր իրենց։ Դա մի սարսափելի դժողք էր, դժողքի բառը չգիտի այն ժամանակ, գիշերային մաղձավանջ էր, որի մասին դու պիտի մոռանաս։ Եվ հա այդ օրերին մեր տուն եկավ մեր ընտանիքի բարեկամուհիներից մեկը, որը գիտեր, և իմ քրոջ և քրոջս ամուսնոն, և ինքը եկավ ու շատ սարսափահար պատմեց մեզ այն, ինչ որ տեսել է, առայն, որ փողոցում քրոջս ամուսինը կոչեցյալը, ասում էր անունը Գագիկ էր, Գագիկ է, դեռ ապրում ենք, ասած ես տեսա Գագոն գնում էր ուրեմ փողոցով, քայլում էր այս կողմ, հետո հետ էր գալիս քայլում այն կողմ, և զառանցում էր, անհասկանալի տա-տա-տա-տա-տա-տա զառանցում էր ինքը իրեն։ Ես ավելի մանրամասն չեմ հիշում, բայց այս մեր ընտանիքի այս բարեկամուհին մանրամասն պատմում էր, թե ինչ սարսափ է տեսել, թե ինչպես է այս երիտասարդ տղան, և բավականին համակրելի տղա էր, ես ձեզ ասեմ, կապույտ աչքերով, ոչ սովորական, այսպիսի ահա սարսափելի հոգեկան խանգարվածության մեջ հայտնվել։ Եվ հանկարծ Զոյան լսեց դա, ցնցվեց, պայուսակը վերցրեց, և ասաց, ես գնում եմ ետ։ Ասեց, չես գնալու ետ։ Ոչ, ասեց, գնալու եմ։ Ինչ ես ուզում ասում է, որ իմ պատճառով այդ մարդու հոգին կործանվի, այդ մարդը իր խելքը կործրել է, իմ պատճառով, ինքն է ասում։ Լսի, ասում եմ, այդ մարդու պատճառով մենք բոլորս մեր խելքը կործրել ենք, հիշում ես, և ինքը ինձ ինչ ասեց։ Թող ես բոլոր տառապանքներով անցնեմ, բայց ես չեմ կարող պատճառ լինել մարդու կործանմանը։ Ասաց ու գնաց։ Շարունակվեցին այդ սարսափելի հալածանքները, ատելություն, այդ մի ամետ, այդ գեղեցիկ, մազերը մի քիչ խիտ չէր, մշտապես սաղրում էին, հավի վրա մի մազեր թողել մաքրելիս, հավը մտցրել էին բերանը։ Ես չգիտեմ ինչ, ամեն վարկյան մարդը անցնի այսպիսի կտանքներով, ստորացումներով, ներողություն, ես իմ քրոջ եղոնգը, եղոնգ կտրած եղոնգը անգամ չէի, որ ես գտնում էի, որ շատ անարդար է, և ինքը դա տանում էր իր ներվերի գնով,
Ես չգիտեմ, ինչ համոզմունքով էր սա տանում, բայց գիտեք ինչ, քրիստոնեական ամուսնական կանոններով էլ դա չէր կարելի հանդուրժել։ Բայց ինչպես տեսնում ենք, մենք գործ ունենք զոհ հոգու հետ, զոհ հոգիների համար, ինչպես նաև դրա մոդելն է Սրբուհի Ռիտան, որի նկատմամբ մեծ նվիրաբերություն կա հայ ժողովրդի մեջ, հենց նույն պատճառով, որովհետև այս կանայք հիմնականում ենթարկվում են այսպիսի հալածանքների, և դա կարծես թե այդ մղձավանջը բոլոր հայ կանայք անցել են, երիտասարդ անփորձ աղջիկները։ Եվ ահա, Միացյալ Նահանգներում դրա համար դատ է հարուցվում, այս ընտանիքը պետք է բանտարկվեր, եթե այստեղ լիներ, և բոլորը պետք է նստային բանտում։ Բայց ահա, ինձ համար մնաց միշտ անհասկանալի, թե ինչու իմ քույրը այս անարժան ընտանիքի ծառան եղավ, ես ստրուկա, ոչ հետո նա ուներ երկու որդիներ, և որդիներ իհարկե այսպիսի մարդուց պետք է հիվանդ ծնվեին, և ավակը, որին մեր ընտանիքի ավակ որդիներ, առաջին ծնունդն էր երեխան, որին պաշտում էինք, մշտապես հիվանդ էր, մոտ 3 տարի հիվանդություններ են, սեպսիս էին ասում Արյան, թե ինչ։ Եվ ես, և իմ քույրը մեր շատ ժամանակ իր կյանքի անց էր կասում հիվանդանոցներում, և ես հիշում եմ, որ ահա այցելում է իրեն հիվանդանոցում, և տեսնում է իր դեմքը, հաճախ նայում է պատուհանից, արցունքների մեջ չէի կարող այն զսպել, իմ քույրս տանջված դեմքով, երեխան գրկի մեջ, այնքան անհույս, այնքան տառապանք իր դեմքին, ես չեմ կարող անմոռանալ դա։ Տարիներ անցնում էին, մեզ համար արդեն սովորական էր, որ այդպես պիտի լինի, Զոյայի հետ պիտի այդպես վարվեն, շատ սիրում էինք մեր փեսային, մեզ եղբայր էր, ես ինչքան, երևի 17 տարեկան է ինքը, 16 տարեկան է ինքը մտավ մեր ընտանիք, և իմ եղբայրն էր ինքը, ամեն ինչ մոռանում էինք, ամեն ինչ հարթվում գնում էր, բայց գիտեք ինչ, այդպես չի աշխատում կյանքը, եթե դու անցել ես այսպիսի անմարդկային ստորացումների մեջ, ոչնչացնելով ինքդ քեզ, դա ունի իր հետևանքները, եթե անգամ դու կամքով ուժեղ ես դա տանելու, միևնույն է, քո ֆիզիկապես դու դրան չես դիմանում։ Եվ ես դարձի եկա, 87 թիվն էր, որ սկսեցի դարձի գալ կամաց-կամաց, միջև պատրաստ էի արդեն մկրտության 33 տարեկանում, և արդեն այդ պահից իսկ ես չեմ ապրել այս կյանքի մեջ, այս կյանքը դարձավ ինձ խորդ, դա էլ ուրիշ պատմություն է, կան այս մարդիկ, որ մտնում են հատուկ շնորհքի տակ, դա էլ Աստծո նվեր է, ես մենակ չեմ, այդպիսի կա մարդիկ իմ շրջապատում շատ կան, և ահա իմ քույրը մշտապես ինձ հետ կապի մեջ էր, պարզվեց մի անգամ, որ ինքը ուռուցք ունի ինչ-որ տեղ արգանդում, թե դա երբ էր, դա 91 թիվն էր, ուրեմն թե այն ժամանակ բժշկություն ես չգիտեմ ինչ չափով այդ MRI-ները կային, բայց պարզվեց, որ պետք է ասնի շատ դժվար վիրահատության, այդ ուռուցքը պետք է հեռացնեն, ես զանգ տվեցի իրեն, ասացի Զոյ, ինչի՞ չես գալիս իմ տուն, Աստված էստեղ է, դու չես հավատում Աստծուն, ես քեզ ասում եմ, Աստված կա, և նա ամենակարող է, արի աղոթք անենք, հիշում եմ, որ եկավ, ունեի ես անկյուն աղոթքի սրբապատկերներով, չոքեցինք այնտեղ, և ես բավականին երկար հիշում եմ, որ աղոթք էի անում, ժամագրքի աղոթքները, բուժման աղոթքները, ուրեմն հատվածներ ավետարանից, և ինքը վատ չէր զգում, իրեն ցավեր չուներ, հիշում եմ, որ
Եվ հետո փաստորեն, երբ հասավ տուն, անմիջապես ինձ զանգ տվեց, ասեց, գիտես ինչ, արյունահոսություն ունեմ։ Հետո տարել են հիվանդանոց, պարզվեց, որ այդ ուռուցքը բացվել է, մաքրվել է և ամեն ինչ նորմալ է։ Այսինքն Աստված օգնեց իրեն։ Ես չեմ ուզում խոսել իմ կոմունիստ ավագ քրոջ մասին, որը զանգ տվեց ինձ, ասեց, «Եո, դու երբեք չասես, որ դա քո Աստծո հրաշքներ, դու վախեցրել ես իրան, վախից այդպես եղել»։ Եթե Զոյան աչքերը լայն բացած լսում էր այն, ինչ ինձ հետ կատարվում էր և այն հրաշքները, որ ես տեսնում էի Աստծուց, նրա ներկայությունը, և ինքը դրան հավատում էր, ահա այս իմ ավագ քույրը, որ Ռայգոմի քարտուղար էր, ինչ որ էր, բոլորովին շատ անջրպետ կար մեր մեջ, 7-8 տարով մեծ մեզնից, բայց շատ կոմունիստական այս գաղափարներով։ Ահա նա մշտապես, ես ցանում էի, նա սերմերը հավաքում էր, ես ցանում էի, նա սերմերը հավաքում էր։ Եվ կարծես թե այն ժամանակ ինձ համար դա ինչպես թե մեր ընտանիքի մեջ չար ոգու կերպարներ։ Մայրս միշտ ասում էր, որ մենք այս մեծ քրոջը, ում անունը Լաուրա էր, հնազանդ ենք։ Եվ հիշում եմ, որ ինձ ասեց, «Դու շատ անհնազանդ ես, ես քեզ վրա մեծ կդնեմ, եթե դու Լաուրային ըմբոստանաս»։ Շատ վախենում էի։ Չէի ըմբոստանում, բայց երբեք, որքան էլ նա փորձեց ինձ հավատքից շեղել, ես չգնացի։ Ես գիտեի, որ ինքը, իրանք հիվանդ, աթեիստներ հիվանդ մարդիկ են, հոգեկան հիվանդ մարդիկ են իրանք։ Հիմա վերադառնալով Զոյային, ասեմ, որ ահա 93 թվականին ես թողեցի Հայաստանը և արդեն հեռախոսով էին կապվում, այսինքն թե մեր կյանքը միասին ընդհատվել էր։ Բայց ահա 2001 թվականին ես կարճ ժամանակով այցելեցի Հայաստան և տեսա սարսափելի բաներ Հայաստանում, ոչինչ չէր մնացել նաև մեր ընտանիքի բարոյականությունից բարձր, շատ բարձր բարոյական ընտանիք էր, շատ հոգեղեն իմ բոլոր քույրերը, անգամ այդ կոմունիստ քույրս ստել չգիտեր, խաբել չգիտեր, ագահությունը չգիտեր, բացարձակ ազնիվ մարդիկ էին, ազնվական բոլոր արմատներով իրենց։ Եվ ես գիտեի, որ դա հատուկ ընտանիք է, մեր ընտանիքը։ Եվ ահա ես տեսա այդ ժամանակ այս ընտանիքը բոլորովին ուրիշ հոգի ուներ արդեն։ Եվ ահա, չգիտեմ ինչ դժվարություններով էին անցել, բայց ես այնտեղ գտա օտար մարդիկ ինձ։ Մանավանդ ավելի շատ սարսափելի վիրավորանքներ էին տալիս իմ Աստծուն և ծաղրում էին իմ հավատքը։ Եվ ահա մոռանալով մորս պատվերը, որ հնազանդ եմ իրենց, ես հիշում եմ, որ ձայնս բարձրացրեցի և ասացի, «Ձեր ընտանիքից հիմա միայն պիտի դիակներ դուրս գան, ես այլևս ձեր ընտանիքից չեմ»։ Շատ խիստ խոսեցի, ես հիշում եմ։ Եվ ես հիշում եմ նաև Զոյայի հայացքը վախվուրած, որովհետև նա երբեք ինձ այդպիսի չէր տեսել, որ ես այսպիսի 9-րդ ալիքի զորությամբ ըմբոստանամ և քանդեմ ամեն ինչ, այն հիմքերը, որ մեզ որպես ընտանիք կապում էր, և ուրանամ իրենց, այո, ես ուրացա իրենց։ Եվ ես հիշում եմ, երբ որ ես ետ էի գալիս և մտա արդեն, պիտի մտնեի ինքնաթիռի մեջ, Զոյան դեմս փակեց և ասաց, «Հիմա ինչ ես ասում, էլ չես գալու մեզ տեսնելու»։ Եվ ես նայեցի իրեն, ասացի, «Ոչ, մոռացեք ինձ»։ Որից հետո փաստորեն, դա 2002 թիվն էր, որից հետո հաջորդ տարին, երբ մի քանի ամիս հետո, ահա լուրը եկա, որ Զոյան ունի աղիքների քաղցկեղ և պետք է մահանա։
Ես զանգ տվեցի այստեղ Նյու Յորքի աղիքային քաղցկեղի ինստիտուտ կա այստեղ։ Եվ իրենք իմ տոնից եւ իմ տրամադրությունից հասկացան, որ պետք է ինձ օգնեն։ Եվ ահա գլխավոր բժիշկը հեռախոսը վերցրեց։ Ես պատմեցի, ուղարկել էր քույրս, մյուս քույրերս ուղարկել էին, զոյայի դիագնոզը կարդում էի ռուսերենից թարգմանելով։ Եվ ինքը ասեց, անգամ քիմոթերապիան իրեն չի օգնելու, կարող են միայն 6 ամիս երկարացնել իր կյանքը, եթե իր գլուխը կտրվի մարմնից եւ սնվի այլ կերպ։ Եվ ասաց, եթե այդպես մնա, 6 ամսից ավել չի կարող ապրել։ Եվ հաստատ այդ բժշկը ճիշտ էր, մոտավորապես այդքան ապրեց։ Անգամ չհասավ ֆիզիոթերապիա պրոցեսներին։ Ահա, մահացավ նոյեմբերի 1-ին։ Եվ ես հետո հասկացա, որ այդպես պիտի լինի։ Ոչ թե Աստված դաժան է, այլ Աստված ամենամեծ բարեգիտություն ունի փառավորելու այս զոհ հոգիներին, որոնք ասում են այս սարսափելի ստորացումներով, ինքնաոչնչացումով իրենց կյանքի մեջ։ Զոհան ծնվեց այս աշխարհում, ապրեց 52 տարի, բայց նա ոչ մի օր որպես ինքը այս աշխարհում չի ապրել։ Եվ երբ որ ես հիշում եմ իր մեծահոգությունը, իր երեխայի միամտությունը, ես կարող եմ ասել միայն մի բան. Տեր Աստված, ահա ես, ահա եւ ինքը, ահա ես, որ քեզ հետ եմ մշտապես, ահա ինքը, որ այնքան մանկամիտ էր, այնքան միամիտ էր, այնքան մաքրությունից այն կողմ էր, այնքան անմեղս, անմեղ էր, որ չհասկացավ Աստծո սերը առինքը, բայց հիմա ինքը ավելի շատ է հասկանում ամեն ինչ, քան ես եմ հասկանում։ Եվ ահա, կրկնակի քեզ փառք, որովհետև ահա ես արժանացա իմ փոքրությունը հասկանալով, թե ով է Քրիստոս։ Ահա նա արժանացավ Քրիստոսի հետ ապրելու, երբեք չհասկանալով ոչ իրեն, ոչ էլ Քրիստոսին։ Եվ ես կարծում եմ, որ դա ամենամեծ ապացույցն է առ այն, թե որքան է Աստված սիրում մեզ, եւ ահա թե ինչու նա ընդունեց խաչը մեր փրկության համար։